Հարգելի հայրենակիցներ, հակամայից չեմ կարող չարձագանքել որոշ ԿՊԱ-ականներին, մասնավորապես Տարոն Չախոյանին, ում իմ մոտ տպավորությունն է, որ վերջի մի քանի տարիների երազանքը եղել է նմանվել դառնալ Վահագն Ալեքսանյան, ավաղ չի ձգում ԿՊԱ-ականը։ Հիմի փաստերով անդրադառնամ, այդ որ խոսում է երեխաների հետևը թաքնվել, այդ Արեգնազ Մանուկյանի աղջկա հետևն է թաքնվել։ Չուզում հասկանամ, կամ այսօր դեպք ենք ասում, երբ որ 3 երեխաներին մորը, ով ոչ մի խնամակալ չունի տարել է կալանքի, իրանց հետևն ենք թաքնվել, թե որ ասում առավոտ ժամը 7-ին 10 դիմակավոր ԱԱԾ-ականներ գնացել էին Լևոն Քոչյանի տան դիմաց, այդ ԱԱԾ-ականները չէին կարողանում դուռը թակել երկոքի առանց դիմակ, ասել բարև ձեզ կներեք եկել ենք կամ մի ժամից մոտիկանում ենք, ժամը 7-ին մարդկանց երեխին հանելը նորմալ էր ձեր համար։ Շարունակեմ ես, ուրեմն ակնհայտ է, որ դասական հետապնդումների շարք է գնում, այդ Տարոն Չախոյանը չկարողացա հասկանալ, Նիկոլ Փաշյանի ձեռքերի հետ խնդիր ուներ, այն որ ասում էր ձեռքերն եմ կտրելու, Նիկոլ Փաշյանն է շատ ուղիղ կանգնել ու ասել, որ ԱԱԾ-ին ուղարկել եմ, մյուսին ուղարկել եմ, գա ձեր հետևից։ Նիկոլ Փաշյանի հետ բան ուներ, հարց ուներ, ես ոչ մի ԿՊԱ-ականի թույլ չեմ տա Նիկոլ Փաշյանի ձեռքերի հետ հարց ունենալ։ Հաջորդը խոսում են, թե ցուցումը ոնց է լինում, ինչ է լինում։ Ազգային ժողովի ամբիոնից ու շատ ուղիղ։ Գիտեք հետաքրքիրը որն է, ստեղ հաղթողի կեցվածք չես տեսնում։ 18 թվականին, երբ որ հետապնդումը սկսվեց Ռոբերտ Քոչյանի նկատմամբ, հետևից տեսանք ինչ առհավիրք եկավ մեր պետության, մեր ազգի գլխին։ Ու այսօր այն տպավորությունն է իմ մոտ, որ մեզ նոր աղետ է սպասվում, նոր առավիրք է սպասվում, ու ոնց նոր սահմանադրությամբ, ադրբեջանցիների նոր պահանջով ու ԿՊԱ-ականների համաձայնվելով։ Շատ ուղիղ քաղաքական հետապնդում է, եւ ես իմ աջակցությունն եմ հայտնում բոլոր քաղբանտարկյալներին, իմ աջակցությունը Քոչարյան ընտանիքին եւ քաղաքականության հետ ոչ մի կապ չունեցող քաղբանտարկյալ Սեդրակ Քոչարյանին։ Այդ որ խոսում եք կոռուպցիայից, մի փունջ կոռուպցիայի գործ եմ նվեր տվեց ձեզ։ Երբ որ ձեն չեք անի ցածր կխոսամ, երբ որ կընդհատեք բարձր կխոսամ, ուրեմն անձայն կլսեք։ Ուրեմն շարունակեմ, երբ որ կոռուպցիայից եք խոսում, մի փունջ կոռուպցիա նվեր եմ տվեց ձեզ։ Այդ ձեր քնչականը կարում է գործառույցի, իհարկե չի կարողանա։ Ինչի համար չի կարողան։ Այդ անիֆիկ 25 միլիարդից թե տեզերա գնացի չգիտեմ ինչ էին արել, 3.3 միլիարդ էլ տեղ է գործառույցվել։ Միլիարդներ։ Մենակ Երևանի հողերի թալանը ձեզ նվեր։ Բառացի կանգնեցի, ասեցի ու արձանագրեմ, ոչ մի առարկական փաստարկ չեղավ այդ թալանի համար, չեղավ, որովհետև չկար։ Տիկին Յոլյան, կարևորագույն բնապահպանական խնդիրներից է օդի աղտոտվածությունը, Երևանի փոշին, որ այդ խնդիրն առաջացնում էր, ֆանտաստիկ լավ կլիներ, որ կառավարությունը Կասկադի աջ կողմը ամբողջությամբ անտառ ստեղծեր, կանաչ գոտի ստեղծեր, բայց արի ու տես, որ 23 հոկտեմբեր 2025 թվականին կառավարության որոշմամբ ներդրումային ծրագրի հավանություն տալու համար GTB Development ՍՊ ընկերությանը առանց մրցույթ կազմակերպման իրավունքով հողամաս տրամադրելու գործարք է տալիս։ Գիտեք ինչի դիմաց, ասում է 20 միլիարդ պետք է ներդրում կատարի, Կասկադը ավելացնի։ Առաջի հայացքից ֆանտաստիկ գործարք, ասում ես վերջապես Կասկադը կավարտվի։ Բայց արի ու տես հավելվածի երկրորդ էջում գրած է. ծրագրով նախատեսվում է կառուցել բնակելի բազմաֆունկցիոնալ համալիր B1, B2, B3 գոտիներում 125,000 քառակուսի հողատարածքի վրա։ Կասկադում մի քառակուսի մետրը $2,000 բերեք, մի հատ մեդալ կկախեմ ձեր վզին։ Այսինքն այս գործարքի այդ հողի արժեքը նվազագույնը $250 միլիոն է։ Հանում եք 20 միլիարդով $50 միլիոն, ասում եք կսարքեմ։ Հիմի ինչ, սրա համար, կառավարության այս գործարքի համար պիտի դատի Նիկոլ Փաշինյանը, հարց եմ տալիս ձեզ, թե Արայիկ Հարությունյանը, կառավարության որոշումը նախապատրաստվում է բոլոր ատյաններով գնում է, անխտիր բոլոր ատյաններով, ու ամեն մի ատյան իր պատասխանն է տալիս։
Ամեն միացյան, հատիկ առատիկ, էսի սրա համար, մյուսի համար։ Բայց այդտեղ հետաքրքիր մի հատ ուրիշ գործարքել կա շարունակում ենք, պարզվում է, էդ էլ իրանց էջից եմ հանել, ով ցանկություն կունենա կմոտիկանաք ինձ, բոլորը առարկայական կտամ ձեր ձեռքը կկարդաք։ Ուրեմն Ռենշին ընկերությունը իր էջում հրապարակում է, որ արդեն մի քանի ամիս անց պարզվում է, որ այդ պրոյեկտի մասնակից դառնում է Ռենշինը։ Ու Ռենշինի գործարքի հետ կապված GDP տնօրենը հայտարարում է, որ հենց ֆինանսական անսանսանության ու խոշոր ծրագրերի կառավարման փորձն են դարձել այս գործարքի առանցքային շարժիչ ուժը։ Հենց այս գիտակցումով էլ մենք ռազմավարական որոշում կայացրեցինք ուժերը միավորել քաղաքաշինական ոլորտի բացարձակ առաջատարի հետ։ Բա որ առաջատարն ուրիշ ընկերություն էր։ Էս մեր անուշ ախպորխի անիք տվեցիք։ Կարամ իմանամ։ Չէ, կարող եմ իմանալ, թե չէ։ Կառավարության որոշումն է, չեմ քննարկում, ինչի համար է որոշել, ոնց ինչ։ Փաստացի հավելված մեկի մեջ ասում է 125,000 քառակուսի մետր հող։ Կասկադում այսօր հողերի գինը $4,000 է։ Առնվազն 600 միլիոն դոլարի հող, 600 միլիոն դոլարի, թե բա կոռուպցիայի դեմ եք պայքարում։ Են հայտնի դասականն ասում էր հորս Սարև, հիմի շարունակեմ շարունակությունն էլի, տենց որ խոսում բան են անում։ Անցյալ տարի 4.8 միլիարդ դրամ Երևանի քաղաքապետարանը փողա ծախսե կանաչ գոտիներ ստեղծելու, այդ տարածքները պահպանելու համար։ Քանի ծառա տնկե։ 5,000 ծառ։ 5,044 ծառ, որ գնաս մանգաս դա չի լինի։ Գնաս մանգաս դա էլ չի լինի։ Թե բա կոռուպցիայի դեմ ենք պայքարում մենք։ Ուրեմն օդի աղտոտվածության դեմ պայքարելու հետ կապված կարևորագույն խնդիրը այս խցանումները, որովհետև օդը մթնոլորտը արտանետվում CO2-ի մեծ քանակ, շատ մեծ քանակ ժողովուրդ։ Անցյալ տարի Նիկոլ Փաշինյանն ընկավ խցանման մեջ, ջղայնացավ ու ԿՊ-ական աղբերների համար կառույց ստեղծեցին։ Կառույցի մասին երեք խոսացի, որ 1.8 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում։ Բայց արի ու տես, որ այդ կառույցի զույգ աղբերը կար արդեն Երևան քաղաքում։ Ու այդ կառույցի զույգ աղբոր անվանումը Երևանի քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոններ։ Ու դրա տնօրենի աշխատավարձն էլ 2 միլիոն դրամ։ 2 միլիոն դրամ։ Գույքը արկը բարձրացնում եք 2 միլիոն դրամ տալիս եք, բարձրացնում եք տալիս եք։ Երևանի ավտոբուսը անցավ թվայնացման այդ միասնական համակարգի վճարման գումարների անհետացումը միլիարդավոր դրամների հասավ։ Միլիարդավոր, միլիոն չէ, միլիարդ։ Միլիարդը գիտեք, չէ՞ քանի միլիոն է։ Թե չգիտեք, էդ էլ կասեմ։ Հաջորդը, որ խոսում եք, գիտեք, լեգիտիմության ճոճը ձեզ զգացնել է տալիս։ Եվ ձեր հետապնդումները երկրում գործող ընդդիմադիր մեծ ուժերի ղեկավարների հետևից գնալը Գագիկ Ծառուկյան, Ռոբերտ Քոչարյան, դրանից առաջ Սամվել Կարապետյան, ինչ վախեր ունեք, կարող եք անկեղծ ասել։ Եկեք ասեք մենք մի հատ մեծ չարիք ենք բերում մեր ազգի, մեր ժողովրդի գլխին, խնդիր ունենք վախի մթնոլորտ մտցնենք։ Խնդիր ունենք, որ ոչ մեկ չհամարձակվի ձայն հանել։ Ոչ մեկ, բայց սխալվում եք ժողովուրդ։ Կան մարդիկ, ովքեր սիրում են իրենց հայրենիքը, իրենց Հայաստան, իրենց հողն ու ջուրը։ Չի կարելի, այս ատելության մթնոլորտի վերջը դրեք։ Մի քանի անգամ ասել եմ, լավ տեղ չի տանում։ Մենք խոսում ենք, որ առավոտ շուտ ժամը 7-ին դիմակավորված 10 հատ ԱԱՑ-ի ալֆայեն բանն է դոշին խփած, եկեք կանգնել էին ընդեղ երեխաների մոտ, ասում ենք ժողովուրդ, դրա տեղ կարելի է մի քիչ ասած չմայսի կուլտուրական եղեք, կուլտուրական ներխուժեք։ Կուլտուրական գնացեք մտեք, ասեք կներեք, կամ ժամը 7-ին եկեք, երեխեքը քնած կլինեն, ոնց է լինում։ Դուք էլ երեխեք ունեք։ Կամ ժամը 9-ին գնացեք, ով է ձեզի բան ասում։ Հիմա եկեք կանգնել եք ստեմ, մի հատ երեխեքի հետևն եք թաքնվում։ Լուրջ եք խոսում դուք։ Մի հատ գնացեք հայլու դեմը կանգնեք, ինքներդ ձեր հետ խոսեք։ Տպավորությունա մարդկանց մոտ, որ իրանք իրանց դեռ համակարգչի են կողմն են եւ իրանց fake account-ի առաջ են իրանք, որ ինչ ուզեն խոսեն ու գրեն ու ասեն։ Չի կարելի, այս ամեն ինչի վերջը պիտի դրվի։ Ու ինչքան խորացնեք այս ատելությունը, ինչքան խորացնեք, այնքան ավելի վատ տեղա տանելու։ Ասել եմ մի անգամ էլ եմ ասում, քամից անեք, փոթորիկ հետ եք հավաքելու։ Ես խնդիր չունեմ,
Թե ձեր հետ շփվելու, թե ընդդիմադիրների հետ շփվելու կոմունիկացիայի խնդիր չունեմ, ամեն բանի հետ բացատրում ասում եմ, բայց ամեն ինչը պետք է ունենա սկիզբ ու վերջ։ Ազատություն բոլոր քաղ բանտարկյալներին։